Ելքամբակցությունը ստորագրահավաք է սկսում, ուզում են հարկային օրերս գրքում փոփոխություններ կատարելու համար խորհրդարանի արտահերտ նիստ հրավիրել։ Նիկոլ Փաշինյանն այսօր ազգային ժողովի նիստում խոսել է լայն սպառման ապրանքների ցանկացման մասին, նշելով, որ դա մեծապես կապված է հարկային օրերս գրքի հետ։ Խմբակցությունն առաջարկում է արտահերտ նիստ հրավիրել փետրվարի 16-ին, դրա համար 27 падգամավորի ստորագրություն է պետք։ Միքայել Մելքումյանը հայտարել է, որ 31 падգամավոր ունեցող Ծառուկյան խմբակցությունը նույնպես կմիանա նախաձեռնությանը։ Շարունակելով ցանկացումների թեմա, Սերգեյ Բաքրատյանը կառավարությանն է մեղադրել տարակուսում է, բարձրացնում են հարկերն ու հայտարարում, թե ցանկացումների հետ կապ չունեն։ Պատգամավորը գործադիրին ժողովրդի առջև ազնիվ լինելու կոչ է արել։ Որևէ ցանկացում արտաքին ազդակի արդյունքում չի եղել։ Բոլորը ցանկացրել են, որովհետև հարկերն եք ավելացրել։ Պետք է բաց հայտարարել, ազնիվ լինել ժողովրդի հետ, ասել մենք հարկերը ավելացրել ենք, որովհետև բյուջեն լցնելու խնդիր ունենք։ Կարճ կոնկրետ։ Պետք չի հեքիաթ պատմել, լոլով պատմել։ Հազգային ժողովն այսօր մերժել է օրակարգում ընդգրկել Նիկոլ Փաշինյանի եւ Արտաշես Գեղամյանի միջև տեղի ունեցած միջադեպի կապակցությամբ էթիկայի ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու մասին ելքի նախաձեռնությունը։ Քվեարկությունից հետո Էդմոն Մարուկյանը հայտարարել է, հանրապետականներն անպատժելիության մթնոլորտ են տարածում։ Բնականաբար այդ հարցակումը անձնական հողի վրա չէ, այլ քաղաքական, այսինքն մարդկանց կարծիքը, ելույթները, քաղաքական գործունեությունը կարող է հարվածի տակ դրվել այս շենքում։ Եվ այս քվեարկությունով դա խրախուսվում է, այսինքն հանրապետականները անպատժելիության մթնոլորտ են տարածում նաև այս շենքում, բացի այն, որ երկրում նույնպես։ Խորհրդարանում այսօր անդրադարձ է եղել նաև կառավարության նիստերը դրմփակ անցկացնելուն վերաբերող օրինագծին։ Գևորգ Պետրոսյանն ասում է, եթե հիմա ժողովրդավարությունից են խոսում, ուր էին 10 տարի շարունակ, երբ կառավարությունը ՀԿ ժողովրդավարական քաղաքականություն էր որդեգրել և նիստերը բաց էր անցկացնում։ Ինձ համար պարզապես հարց է առաջանում. Այդ ումից են գաղտնի պահում, ի՞նչ են գաղտնի պահում։ Ումից թաքուն են ուզում ինչ որոշել։ Ի վերջո կառավարության դասական էությունն ու առաքելությունը դա ազգային ժողովի ընդունած օրենքների ի կատարածումն է կյանքում, ուրիշ ոչինչ։ Դավիթ Հարությունյանը վստահեցնում է, որ նիստերը դրմփակ անցկացնելու դեպքում էլ կառավարության գործունեությունը թափանցիկ կլինի։ Նաև կարծում է, որ փակ դռների հետևում կառավարության անդամներն ավելի անկաշկանդ կլինեն քննարկումների հարցում։ Ես որին համոզում եմ, որ այն ժամանակ կառավարության նիստերը դրմբաց անցկացնելու գաղափարը իրականում ժողովրդավարության հետ ապերս չուներ։ Դա տպավորություն է ստեղծում ժողովրդավարության, բայց կյանքը չի ստեղծում, որ դրանից հետո կառավարության նիստերում քննարկումները բովանդակային սկսեցին տեղի չունենալ։ Նախարարը կարծում է, որ կառավարության նիստերին հետևող լրագրողները ներկայացնում են ոչ թե քննարկող կարևոր հարցերը, այլ սկանդալներ են փնտրում։ Իդեպ, նիստերը դրմփակ անցկացնելու առաջար Դավիթ Հարությունյանն առել է նաև նախկին վարչապետին, Հովիկ Աբրահամյանը, սակայն մերժել է։ Ինչու՞ մի բախ պետք էր այդ փոփոխությունը կատարել, ասեմ ես ոչ, այդ փոփոխությունը ես առաջարկել եմ վարչապետ Հովիկ Աբրահամյանին, որը մտահոգ էր, որ հասարակությունը միգուցե չուն կարի կամ մեր դերակատարել վերատվամիջոցները դարձան չուն կարեն դա։ Ես նույնը առաջարկել եմ նաև Կարեն Կարապետյանին, երբ նա դարձավ վարչապետ, և կարծում էի, որ այդ պահին էլ պետք է փոփոխություն կատարել, բայց նա նոր է կառավարման համակարգում և ասաց, որ ժամանակ է պետք, որպեսզի կողմնորոշումը արժանական և իր կարծիքը ունենա։ Հայաստանի 28 քաղաքներում բնակարաններն էժանացել են 13-ում ցանկացել։ Հայաստանյան բնակարանային շուկայում պատկերը հետևյալն է։ Ամենաէժան տներն ու բնակարանները մեր երկրում Գեղարքունիքի մարզում են, ամենաթանկը Կոտայքում եւ Երևանում։ Մայրաքաղաքում էլ ամենաէժան բնակարանները Նուբարաշենում են, ամենաթանկը Կենտրոն վարչական շրջանում։ 2017 թվականի տվյալներով Հայաստանում բնակարանների արգու վաճառքի շուրջ 14000 գործարք է կնքվել, սա նախորդող տարվա համեմատ 20%-ով ավելի է։ Ընդ որում գործարքների 81%-ն իրականացվել է Երևանում։ Աշխարհի ամենահարուստ 500 մարդիկ մեկ օրում 114 միլիարդ դոլար են կորցրել։ Պատճառը Միացյալ Նահանգների ֆոնդային բորսայի կտրուկ անկումն է, մինչև 4.6%-ով։ Ամենաշատը տուժել է Berkshire Hathaway ընկերության ղեկավար Warren Buffett-ը, նա մեկ օրում 5 միլիարդ 500 միլիոն դոլար է կորցրել։ Առաջին երյակում են նաև Facebook-ի և Amazon-ի հիմնադիրները։ Mark Zuckerberg-ը սնանկացել է 3.6 միլիարդ դոլարով, Amazon-ի հիմնադիր Jeff Bezos-ը 3.3 միլիարդով։ Լուրջ կորուստներ են ունեցել նաև Microsoft-ի հիմնադիր Bill Gates-ը և Google-ի հիմնադիրներ Larry Page-ն ու Sergey Brin-ը։ Բիտկոինը մեկ օրվա ընթացքում նվազել է 1200 դոլարով։ Այսօր 1 բիտկոինն արժե շուրջ 6000 դոլար։ Ընդհանուր առմամբ ութորում կրիպտոարժույթը նվազել է 44%-ով։ Նշենք, որ 2017 թվականի դեկտեմբերի կեսերին բիտկոինը հատել էր 20000 դոլարի սահմանագիծը, սակայն 2018 թվականի հունվարից տարբեր պետությունների կողմից սահմանափակումներ նազդեցին բիտկոինի արժեքի վրա։
Հենրիխ Մխիթարյանն ընդգրկվել է Անգլիայի առաջնության 26-րդ տուրի խորհրդանշական հավաքականում։ Լոնդոնի Արսենալի նորեկն այստեղ ընդգրկվել է գոլքոմի և հուսքորդի վարկածներով։ Ավելի վաղ Հայաստանի հավաքականի կիսապաշտպանին տուրի խորհրդանշական հավաքականում ընդգրկել էր նաև BBC-ին։ Նշենք, որ Էվերտոնի դեմ Պրեմիեր լիգայի 26-րդ տուրի հանդիպմանը 29-ամյա ֆուտբոլիստն առաջին անգամ հանդես եկավ Արսենալի մեկնարկային կազմում։ Այդ խաղում Մխիթարյանը հասցրեց 3 գոլային փոխանցման հեղինակ դառնալ, իսկ լոնդոնյան ակումբը հաղթեց 5-1 հաշվով։ Դոլարը շարունակում է արժևորվել, իսկ եվրոն էժանացել է։ Փետրվարի 6-ին դոլարի փոխարժեքը կազմել է 481 դրամ, եվրոինը 597, ռուբլունը 8 դրամ 44 լումա, ֆունտինը 674 դրամ։ Փետրվարի 7-ին հանրապետությունում սպասվում է առաստեղումների եղանակ, օդի ջերմաստիճան նեապես չի փոխվի, Երևանում նույնպես վաղը տեղումներ չեն սպասվում։ Մայրաքաղաքում գիշերը կդիտվի 0-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 11-ից 13 աստիճան տաքություն։